չգա, պարոն Մանուկյանը հարց տվեց, գնացվեց։ Լավ, լավ, եթե չգա։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Խաչատրյանը հարց ունի, եկեք մեր գործընկերոջ հետ անկետ հնարավորություն։ Իրականում այն ինչ որ ասես պարոն Քոչարյանը ավելի մեծ քննադատություն ոստիկանության հասցին, ես չէի պատկերացնում։ Պարոն Քոչյան, վերջացնեմ հարցս հետը։ Այսքան մարդն ինչ ասում, ասում է 6-ը ոստիկան աշկերը փագեց խախտմանը, մենակ մեկը կանգնացեց։ 7-ից 6-ը ըստ պարոն Քոչարյանի իրավունք չունի սադիր գրի։ Այն որ 7-ից 6-ը պարոն Խաչատրյանի գիտնական է, աղավաղում է պարոն Քոչարյանի ասածը։ Ասում է 6 հոգի չկա, 6 հոգու մոտ ավանցակ ոչ մեկ չկանգնացրեց։ Ձայնագրությունը հետ տվեք, լսեք, իշխանը կան կարող։ Բայց մեկ ուրեմն ինչի՞ եք ուզում։ Մի բարձրացրեք ձայնը, պարոն Խաչատրյան։ Ուրեմն դուք եք մի բարձրացրել։ Ձեր վրա ոչ մեկը ձայն չի բարձրացրել։ Դուք անընդհատ ընդհատում եք, ասում եք 6 հոգու մոտ ավանցակ։ Ո՞նց կարելի է ընդհատել։ Ոչ մի դեպք 6 հոգու մոտ ավանցանք։ Չարձագանքեցին, 7-րդը մեզ կանգնացեց։ Դրա համար բոլորը փոխվեցին։ Չեք լսում ուշադիր։ Դե բոլորը որ փոխվեցին, նոր ասացիք, փոխվել ոչ ոք չի նշանակում։ Պարոն Ղազարյան, խնդրում եմ արձանգանքեք ես հարցը։ Շատ լավ, ուրեմն դա մեկ, երկրորդը։ Հիմա դուք ասում եք 140-29-ով ավել ենթարոնեզական ակտ են կընդունել, այդ որևէ բան չի նշանակում, պարոն Ֆիդանյան։ Միշտ էլ կարելի է ենթարոնեզական ակտի մեջ մի բառ ավելացնել, պակասացնել։ Դա ոչ դրական բան ասում, ոչ բացական ասում, ինձ արդյունքային ցուցանիշներն ավելի շատ հետաքրքրում, եւ այդ արդյունքային ցուցանիշներից, եթե վերիշենք նաեւ գլխավոր դատախազի զեկուցումը, մենք ունենք առանձնապես ծանր հանցագործություններից մինչև թեթև հանցագործություններ աճ ունենք հանցագործությունների, այսինքն դա արդյունքային ցուցանիշ է, ավելյալ ենթարոնեզական ակտը ինքը էլ ասում արդյունքային ցուցանիշ չի։ Ես կցանկանայի անդրադառնալ դրան, թե առանձնապես ծանր, ծանր միջին եւ թեթև հանցագործությունները, որ աճել են, վելուցություն արել եք, ինչա դա տենց եղել։ Երկրորդը այդ թմրամոլությունը, թմրամոլության աճը։ Կոնկրետ ինչ եք նախատեսում, որ արվի նաեւ հանրային գիտակցության մեջ, որտեղ ազգային ժողովի падգամավոր, կառավարության նախկին աշխատակազմի ղեկավար ասում է, դե միջին վիճակագրական քեֆը առանց թմրանյութի չի անցնում։ Այսքան այդ դրա դեմ, այդ մշակութային փոփոխության դեմ ինչ եք պատասխանում անեք։ Եվ մյուսը ոստիկանությանը, որ դատի են տալիս։ Հիմա վելուցել եք պատճառն ինչա, որովհետև դա կնշանակում է, որ համ ոստիկանց կարող է նշանակի, որ համ ոստիկանության աշխատանքի զգոհ են, եւ կա մյուս տարբերակ, այդքան որ դատի տվեցինք, ինչ շահեցինք, որ միատել դատի տանք, մասնավորապես այդ տարբեր գույնի բերետավորների բիրտ պահվածքի տրվագներով։ Շնորհակալություն։